նիստերին ընդդիմության ներկայացուցիչներ ազգային ժողովի որևից մեկ անգամ չեն մասնակցել, դա օրինակ կայուն քաղաքական մեծամասնության արկայության խնդիրն է, որ չեն մասնակցել, որտեղ կներեք, իրականում Հայաստանում 18 թվականից այս կամ մենք երաշխավորել ենք այն քաղաքական փոքրամասնությունը, որովհետև մշտապես ընդդիմությունը ստացել է բավարար մանդատներ, որպեսզի կարողանա 1/3-ը ներկայացվածություն ունենա խորհրդարանում, որը կայուն քաղաքական մեծամասնության էլեմենտ չի, որը գալիս է ընդդիմության բավարար թվով ձայների ապահովումից։ Հաջորդ հարցը, տեսեք, այդքան ասեցիք, ես տեքստը չեմ տեսել 83-րդ հոդվածի 3-րդ մասի, եթե ունեք նոր տեքստ, խնդրում եմ էլի էկրանի վրա ցույց տվեք, որ բոլորս հասկանանք ինչ տեքստի մասին է խոսքը գնում, որտեղ կար միայն հայեցակարգ։ 3-րդ հարցը, եթե թույլ տաք, տեսեք, դիցուկ 149-րդ հոդվածի հետ կոնֆլիկտ չկա, դիցուկ, հա, չնայած ես չեմ կարող պատկերացնել, որ նաև 30% ստացած քաղաքական ուժի ղեկավարին նախագահը կարող է նշանակի վարչապետ։ Ո՞վ ասում որ տենց սցենար կա։ Չէ, բայց տեսականորեն կարա լինի։ Հազար ներողություն, ես ավարտեմ, էլի։ Ասեմ, որ առաջարկությունը շրջանառված էր հուլիսի 17-ին, առաջարկությունը կներեք, էլի, հազար ներողություն, բարոն Միասյան, բարոն Միասյան, տեքստը 89-րդ հոդվածի տեքստը, որպեսզի կարողանաք ուղարկեք դա ազգային ժողով, դուք եթե չեք նախատեսում, տեքստը ուզում եմ տեսնեմ, ինստումը հարցն էլ պետք է տեսնի, հարաբերականին է։ Հիմա, բայց օրինակ հարց եմ տալիս, այս փոփոխությունից հետո արդյոք ազգային ժողովը պետք է կրկին այդ հարաբերական թիվն ունենա, առնվազն 101, թե մենք պետք է ֆիքսված թիվ ունենանք, որտեղ այս թիվը պայմանավորված է այն քաղաքական մեծամասնության էլեմենտը, որտեղ պետք է մեծացնես կամ նո մեծացնել փոքրացնել հնարավոր չի, թե մենք պետք է ֆիքսած թիվ ունենանք, սա էլ է կարևոր, իսկ դա 89-րդ հոդվածի առաջին մասում է եւ սա հարակվեով փոփոխություն է պահանջում։ Ի վերջո, եւս մեկ անգամ ասելով, որ ես սրա մեծ ֆանը չեմ այս կայուն քաղաքական մեծամասնության, բայց օրինակ ձեր կողմից բարձրացված հարցերի մեծ մասը կներեք ոչ թե սահմանադրական կարգավորման, այլ ընդրական օրենսգրքում արկա ձևակերպումների հետ են առնչվում, որտեղ սահմանադրական կարգավորման, որ ասում ես կայուն քաղաքական մեծամասնություն, տարբեր մեխանիզմներ կարաս կիրառես։ Դեպի վերջո կներեք, էլ այդ Բենիտո Մուսալինի անունը տալիս եք, էլ եմ ասում, ես այս կոնցեպտի ֆանը չեմ, բայց սա օրինակ էմոցիոնալ ճնշում է, որովհետև եթե նույն տրամաբանությամբ եք առաջնորդում, օրինակ օլիմպիական կրակը առաջ անգամ վառվել է Բեռլինի օլիմպիադայի ժամանակ Ադոլֆ Հիտլերի մասնակցությամբ, կամ օրինակ Volkswagen Beetle ավտոմեքենան պատրաստվել է նացիստական Գերմանիայում, կամ օրինակ Հուգո ժամանակ, այսինքն չեմ ուզում, որ մենք այդ դաշտ տեղափոխվենք, էլի, կապենք բանի հետ։ Ինչևէ, եթե չի ուզենա, որ 30-40 տարի հետո ասնես նախագիծը Իոնիսյանի նախագիծն է, միայն եղեք Իոնիսյանի պես, էլի։ Խնդրեմ, պարոն Իոնիսյան։ Խնդրեմ, պարոն Իոնիսյան։ Կարծում եմ, որ օլիմպիական կրակի հետ տեղին չէ, որտեվ դա նույնն է, ինչ որ համեմատել, ասել, դե գիտեք, Ադոլֆ Հիտլերն էլ է ջուր խմել, եկեք ջուր չխմենք։ Բայց եթե Բենիտո Մուսոլինին իր ժողովրդին կայունություն խոստանալով բերելա կարգավորում, որը վերաբերվում է ընտրակարգին, ապա դա մի քիչ ուրիշ համեմատություն է, քան օլիմպիական կրակի կամ Volkswagen Beetle-ի օրինակը։ Ինչ վերաբերում է շարադրանքին, ապա շարադրանքը ևս մեկ անգամ հաշվի առնելով, որ հին նամակները կարող է մոռացած լինեք, օգոստոսի 30-ին ժամը 10:09 րոպե ես շրջանառել եմ, եւ դրանում կա թարմացված հայեցակարգային առաջարկությունը, որտեղ նաեւ անդրադարձ կա 149 հոդվածին եւ որտեղ կա նաեւ շարադրանքը։ Ես եթե թույլ կտաք, կկարդամ շարադրանքը, թեև ներկայացնելուց համարյա թե ներկայացրեցի։ Կարդամ։ Ուրեմն 89 հոդվածի 3-րդ մասը, ազգային ժողովը ընտրվում է համաստական տրակարգով, դա փոխվում է, դա մնում է, շարունակությունը փոխվում է։ Եթե հետևյալ կերպ, ազգային ժողովը ձևավորված չի համարվում, եթե ընտրությունների արդյունքում չի ձևավորվել խորհրդարանական մեծամասնություն, այդ թվում ողջամիջամկետում քաղաքական կոալիցիա կազմելու եղանակով։ Մեծամասնության չձևավորելու դեպքում հանրապետության նախագահ ընտրական օրենսգրքով սահմանված ժամկետում նշանակում է նոր ընտրություններ կամ քվեարկություն։ Ընտրական օրենսգրքով սահմանվում են մեծամասնության չձևավորման դեպքում նոր ընտրությունների կամ քվեարկության նշանակման ու անցկացման ժամկետները, կարգը, ինչպես նաև նոր քաղաքական ուժերի մասնակցության ու նոր դաշինքների ձևավորման իրավունքը կամ դրա արգելքը։ Առաջարկը սա է, եւ այո, դուք ճիշտ եք ասում, սրանք մեծ մասը ընտրական օրենսգրքով կարգավորման առարկային, ինչը եւ մենք մեր կարգավորմամբ առաջարկել ենք, որ ընտրական օրենսգրքի վրա թողվի, որովհետեւ մենք մեր նախորդ նիստին պայմանավորվել ենք, որ սահմանադրության միկրոմենեջմենտ չենք անում եւ թողում ենք
ազգային ժողովին շատ հարցեր։ Հաջորդը ինչ վերաբերվում է, դուք հարցրեցիք Իրավաբանի անուն, ազգանը շարադրանքը գրել է Իրավաբան Ռուզաննա Ավակիմյանը։ Շարադրանքը, ես ասեցի, որ ոչ թե հայեցակարգ, այլ շարադրանքը, հայեցակարգի վրա շատ մարդիկ են աշխատել, ոչ միայն իրավաբաններ։ Օրինակ միջազգային փորձ ուսումնասիրելու համար կամ որ կարդաց թե 1920-ականներին Իտալիայում ինչ դիսկուրս է եղել, ու ինչ դիսկուրսի սահմաններում ինչ քաղաքական մթնոլորտ է եղել ու քաղաքական մթնոլորտի արդյունքում ոնց են կարգավորում բերել, պետք չի իրավաբան լինել, հակառակը արժի լինել պատմաբան կամ քաղաքագետ։ Ներողությունս փորձեմ բոլոր հարցերին արագ անդրադառնալ։ Պարոն Վարդանյան, դուք ասցիք, որ ընդդիմությունը այստեղ չկա եւ արդյոք դա կայուն մեծամասնության կարգավորման արդյունք է։ Ոչ, իհարկե, ներկայիս ընդդիմության այս կամ այն պահվածքը կայուն մեծամասնության կարգավորման, ոչինչ այժմ կայուն մեծամասնության կարգավորման արդյունք չի, որտեվ կայուն մեծամասնության կարգավորումը, ինչպես ես նշեցի, չի գործել վերջին ընտրությունների ժամանակ, բայց արդյոք հետագայում, ապագայում ընդդիմությունների այսպիսի խորհուրդներում մասնակցել չմասնակցելը կարող է կախված լինել այս համակարգից, այո, կարող է, որտեվ այս համակարգը, ինչպես ես նշեցի, 4-րդ հիմնավորման մեջ հանգեց նում է ծայրահեղացման եւ ծայրահեղացված ընդդիմությունը, այո, չի գալու չգիտեմ, ցենց խորհուրդներում սահմանադրություն չի քննարկելու։ Ինչ վերաբերվում է 89 հոդվածի առաջին մասում սահմանված падգամավորների թվին, մայր օրենք սահմանում է, որ նվազագույնը 101 падգամավոր պետք է լինի եւ կարգավորումը թողում է ընտրական օրենսգրքին։ Ընտրական օրենսգրքով իհարկե քննարկման առարկա է, թե քանի падգամավոր կարող է լինել, կարելի սահմանել 101, կարելի սահմանել այնպես, ինչպես հիմա է առնվազն նստեյության 105, կարելի սահմանել այլ թիվ, սա ուրեմն այժմ ըստ էության ընտրական օրենսգրքով падգամավորների նվազագույն թիվը ըստ էության 105-ն է։ Եվ կարծում եմ, որ եթե սա ընդունվի, հետո ընտրական օրենսգրքի քննարկման սահմաններում կարելի է չփոխել եւ թողել 105։ Եվ այս մասով որևիցե սահմանափակում կամ հակասություն 89 հոդվածի առաջին մասի հետ չկա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ես հարցի իրավունքից օգտվեմ, հետո խոսքը փոխանցեմ պարոն Առաքելյանին։ Պարոն Եոնեսյան, չնայած այն հանգամանքին, որ բաժանված է երկու մասի ձեր օրակարգը, հարցերը, ըստ էության առաջի հարցում անդրադառնում եք համանադրության միայն մեկ հոդվածի փոփոխությանը։ Ենթադրում եմ, որ դա պայմանավորված է նրանով, որ երկրորդ հարցի հետ համակցությամբ կա նպատակ, որ սա առանձին որպես նախագիծ ներկայացվի, բայց չեք կարծում, որ համանադրության մեջ մեկ հոդվածի փոփոխությամբ ամբողջ կոնցեպտը ջարդվում է այն իմաստով, որ բազմաթիվ հարցեր, ինչպիսիք պարոն Թումանյանը ներկայացրեց, նույն դատավորների ընտրությունը կամ այլ հարցեր մեծամասնությունով, 2/3-ով, 3/5-ով, հենց այն դրամաբանության մեջ է սահմանադրությունը գրվել, որ կայուն մեծամասնություն պետք է ապահովի։ Արդյոք չեք կարծում, որ մեկ հոդվածի փոփոխությամբ սահմանադրության այլ հոդվածների հետ կապված կարող է խաչվել եւ ուղղակի քաոսի բերել երկիրը այդ իմաստով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, չեմ կարծում, եւ այս իմ չկարծելու տակ կա նախ Հունաստանի օրինակը, Հունաստանը բոլորովին վերջերս հանեց կայուն մեծամասնության դրույթը, հետո մցրեց կայուն մեծամասնության դրույթը, իրանց նորից մի քիչ ուրիշ է, եթե հարցն ես ավելի մանրամասն կանդրադառնամ, բայց հարակից կարգավորումներին, հարակից շեմերին, այդ թվում շատ բարձր շեմերին, իրենք ունեն կարգավորումներ, որոնք ունեն շատ բարձր շեմեր։ Օրինակ Հունաստանում, եթե ուզում ես փոխես ընտրական օրենսգիրքը եւ դա գործի առաջիկա խորհրդարանական ընտրությունների համար, 2/3 է պետք դրան։ Որովիցե առումով շեմերը չեն փոխել։ Շեմերը իրանք իրանց կարգավորումներում չեն ձերտվել։ Սա մեկ, եւ երկրորդը նորից ինչ վերաբերվում է այն շեմերին, որոնք որ կան մի շարք որոշումների կայացման համար խորհրդարանում, այդ շեմերի տակ կա տրամաբանություն, այդ շեմերի զգալի մասը չեմ կարծում, որ ընդհանրապես փոխելու կարիք ունեն, եթե ինչ-որ մի մասն էլ փոխելու կարիք ունեն, ապա փոխելու կարիք ունեն անկախ սրա, որովհետև ի վերջո ինչ է համամասնական տրակարգով շեմը։ Շեմը դա նշանակում է, որ եթե օրինակ շեմը 3/5-ն է կամ ավելի հասկանալի ասելով 60%-ը падգամավորների ընդհանուր թվի, սա նշանակում է, որ ենթադրվում է, որ ընտրողների 60%-ի օրնություն ունեցող կամ աջակցություն ունեցող քաղաքական ուժերը պետքա դրան կողմ քվեարկեն։ Եվ այդ բոլոր շեմերը, կներեք, խախտվում են
Երբ որ ինչ որ մի քաղաքական ուժ ստանում է բոնուսներ, այդ բոնուսները այդ շեմերի տրամաբանությունը խախտում է։ Որովհետև եթե օրինակ, չգիտեմ, սահմանադրական դատարանի դատավոր ընտրելու համար 3/5-րդ էր, չէ՞, եթե պետք է 3/5-րդ, գործող սահմանադրությամբ անհասկանալի է այդ 3/5-րդը իրականում ընտրողների քանի տոկոսը վայելող ուժերը ունեն։ Դա կարալնի ընտրողների 30%, ընտրողների 30%-ի աջակցությունը վայելող ուժերը կարող են հիմա սահմանադրական դատարանը դատավոր ընտրեն։ Այս սա է համակարգի, ինչպես, չկա կորելացիա, չկա դասման։ Ոնց չի կարա, թվաբանորեն կարա։ Ոչ մեկն էլ հաշվորդ չի անում, էլի։ Ներողություն, շնորհակալություն պարոն Իոնեսյան, պարոն Առաքելյան, խնդրեմ։ Շնորհակալություն։ Տեսեք, պարոն Իոնեսյան, դուք մի կողմից նշում եք